하늘 홀 예버트호 예버프니 세포 아멘. 시렐리넬 인슈베스키덱 예고 기라기 수르파르티안 돈네. 세가인 아이소르 나바다기스체 호실 수르파르티안 돈이마신 아일 아이소르 비리 호싱 하루티안 마신 크리스토시 하루티운의 최고 네가디우님 այլ ունիմ նկատի մարդկության հարությունը։ Հարությունը ինքնին որու կպատկանի։ Հարություն գսվի այն մարդ էակին, որ մերած կլա և հարություն կարնե։ Եվ հարության և մահվան իմաստը երկու տարբեր իմաստներ է։ Հարություն գարնե մերած մարդը, բայց նաև հարություն գարնե ողջ մարդը։ Կան մարդիկ, որոնք մարմինով մերած են, սակայն նաև կան մարդիկ, որոնք հոգիով մերած են։ Եվ երկու տեսակի այս մահերնալ մահ են, ըլա հոգևոր մահը կամ ըլա մարմնավոր մահը։ Մարմնավոր մահվան հարությունը մեզ մեր յուրականչյուրին ծանոթ է։ Մեկը որ գմերնի և վերջին օրը Թադաստանի համար հարություն կանե։ Եվ այսպիսի դեմքեր տեսանք Սուրբ Գրքի մեջ, որ Քրիստոս իրենց հարություն տվավ և էին երեք անձինք, որոնց մեկն էր Ղազարոսը, որում բախմությունը ցեզի ծանոթ է։ Սակայն այսօր գուզեմ խոսի խոսիլ ողջերու հարության մասին։ Ողջեր, որոնք գաբրին այս կյանքի մեջ, սակայն մերած են և հարություն արնելու գարիք ունի։ Եվ նույնանման մեկ խոսքը գտնենք հայտնության կրքի մեջ, այն նամակի մեջ, որ ուղված էր Սարդիգերի եկեղեցվով։ Եվ այնդեր գսե, դուն գաբրիս, սակայն մերած ես, գաբրիս գկործես, կեզի մարդիկ գտեսնեն, որ դուն գշարժիս, կործեր կգադարես, անոնք գրնան պարի կործեր ըլալ, կամ գրնան չար կործեր ըլալ, այդ պոլոր կործերը ավացույց են, որդուն գաս և գաբրիս այս աշխարի մեջ, սակայն դուն հոգև ես, մերած ես։ Եվ կան նաև մարդիկ, որոնք հագարակ Քրիստոնեության անունը իրենց վրա ունին, հագարակ, որ եկեղեցական աստիճանան ունին, հագարակ, որ եկեղեցո մեջ կծարայեն և կկործեն, անոնք նաև գրնան ողջ ըլալ և սակայն և նույն ադեն գրնան մերած ըլալ և գարիք ունենան հարության։ Այլ խոսքով մարմնաբես գաբրինք և սակայն հոգեբես մենք մերած ենք։ Նաև կեղեցիկ օրինակ ունինք Սուրբ Գրքի մեջ, Արարակ որդին Արագը, որում մասին մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսեցավ։ Արարակ որդին մերած չեր, գաբրեր, հերավոր երկիրներու մեջ իր մեղքերու և իր սայտակումներու մեջ, բայց արով համտերց, գտեսնենք երբ ինք դուն վերադարձավ, իր հայրը ինչ ասավ, իր հայրը ասավ իմ որդիս մերած էր և ողջացավ, այլ խոսքով հարություն արավ։ Սակայն ինչ է այն մահը, որուն մենք կգոչենք հոգևոր մահ։ Բողոս Արաքյալը իր Եպեսացիներու գրած նամակի երկրորդ գլխու առաջին համարի մեջ գսե է, մեղքերու մեջ մերած էինք և ան մեզի հարություն տվավ։ Այլ խոսքով մեղքերու մեջ ապրողը անիկա մերած գլա մեղքերու մեջ,
հոգեպես ան մերած կլա։ Մերած են բոլոր անոնք, որոնք գաբրին այս աշխարի մեջ, այս դագավին չեն ճանչծած յանքը, այն յանքը, որու մասին մեր դերը խոսեցավ ասելով, ես եմ հարությունը և յանքը։ Հետևաբար ինքն է հարությունը մեզ մեր յուրաքանչյուրին, երբ Դատաստանին առջև պիտի մոտենանք։ Սակայն ինքն է յանքը, որուն մեջ մենք պետք է ապրինք և պետք է գործենք։ Եվ եթե զինք ընդունած չլանք որպես յանք, մենք մեր մեջ յանք չունինք, մենք գնմանինք այն մարդոց, որոնք գաբրին և սակայն իրենց հոգին մեռած է, հոգևորապես մեռած են և իրենց մեջ յանք չկա։ Ճիշտ նույն ձևով, երբ մեր դերը գսե, ես եմ աշխարի լույսը, հետևաբար եթե մենք այդ լույսը չենք ճանչեցած, այդ լույսը յանքի չենք վերածած մեր յանքի և մեր հոգիներուն մեջ, այդ կնշարակե, թե մենք խավարի մեջ ենք։ Եվ եթե խավարի մեջ ենք, ուրեմն մեղքի մեջ ենք։ Եվ եթե մեղքի մեջ ենք, այդ կնշանակե, որ մենք հարություն առնելու կարիք ունենք։ Քանի որ անոնք, որոնք չեն ապրիր Աստուծո հետ, անոնք, որոնք Աստուծո գիտակցությունը չունին, անոնք, որոնք աստվածամերժներ են, թեև անոնք ապրին մարմնավես, բայց հոգեպես մեռած են և գարիք ունին նաև հարության։ Քրիստոսի հարությունը միայն հարության դոնմը չէ կամ դոնագադարությունը չէ, որ մենք կդոնենք Քրիստոսի համար։ Այլ Քրիստոսի հարության դոնը հարությունն է, որ մեզ մեր յուրաքանչյուրը ամեն օր պետք է ապրի։ Եվ եթե մենք հարություն չենք առած, և եթե մենք մեր մեղքերու և մեր սայտագումներու մեջ մեռած ենք, այդ կնշանակե, որ մենք հարություն պետք է առնենք։ Այսօր մեզ մեր յուրաքանչյուրը ընդունած ենք քրիստոնեության գոչումը, առած ենք քրիստոնեության տրոշմը մկրտության մեր ճակատներուն, և սակայն մենք կապրինք արտաքնապես քրիստոնյաներ, բայց ներքնապես մենք մեռած ենք մեր մեղքերուն մեջ։ Եվ այդ մասին Քրիստոսի խոսքը մեզի գնմանցրե քերեզմաններուն, գսե թուրսեն քերեցիկ են, ըսպիդակ են, բայց ներսեն նեխած են և պտած։ Գրնալ ալ մեկը գաբրի բարերարությամբ, գրնալ ալ մեկը բարի քորձեր ունենա, շարժող քորձեր ունենա, և սակայն եթե ան իր մեջ այդ յանքը չկա, Քրիստոսի յանքը չկա և հավատքը չկա, ան նաև մեռած է, որովհետև հոգին մեջ յանք չկա, և այդ յանքը, ինչպես ասինք, Հիսուս Քրիստոսն է։ Մեզ մեր յուրաքանչյուրը որպես քրիստոնյա, երբ մենք ունենանք այդ յանքը մեր մեջ, մենք նաև իշխանություն ունինք գյանքի բերելու բոլոր մոլորվածները։ Եվ ինչպես Հակոբոս Առաքյալը իր ընդհանրական նամակին մեջ գսե, ան որ մեղավորմը իր մոլորության ճամպայեն գպերե, հոգիմը մահվնե գազադե։ Հետևաբար այս կնշանակե նաև, որ բոլոր անոնք, որոնք մոլորության մեջ են, անոնք գյանքի մեջ չեն, այլ մահացած են, և այս իմաստով է, որ Առաքյալը գսե, եթե մեկը մոլորութեն են բերենք, իրեն մահվնե ետ տարծուցած կլանք, և իրեն գյանք մտված կլանք ապրելու Քրիստոսի հետ և Քրիստոսի մեջ։ Լավ, ի՞նչն է ողջերու հարությունը, ինչպես ողջերը գրնան հարություն առնել։ Եվ հարության բանալին ողջերու համար աբաշխարությունն է։ Աբաշխարել ետ դառնալ իրենց մեղքերեն,
եւ ապրին աստվածահաջող յանքը։ Եվ սակայն միայն աբաշխարելը, զղջալը չի փավեր հարություն առնելու համար։ Այդ աբաշխարութենեն յետք նաեւ մենք պետք է աբաշխարության վայել բդուներ դանք։ Այս է այն ինչ որ Սուրբ Գիրքը գրեցե։ Եվ ինչպես գիտեք, Աստված մեղավորներուն մահը չուզե, այլ գուզե, որ բոլորն ալբրգվին, գուզե, որ բոլորն ալ աբաշխարեն իրենց մեղքերեն եւ իրենք ալ։ Հետևաբար աբաշխարությունը հարության բանալին է այս կյանքի մեջ, այս աշխարի մեջ ապրող բոլոր քրիստոնյաներուն։ Եվ անոր համար է, որ գործ արակելոց գրքի 11-րդ գլխու 18-րդ համարի մեջ կգարտան, դե Աստված հետանոսներու գյանքի համար ալ աբաշխարություն դվավիրեց։ Եվ աբաշխարության մասին նաև կգարտանք, որ Հովանես Մգրտիչ երբ կքարոզեր, գսեր աբաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցած է։ Աբաշխարեցեք, որովհետև Ահավասի գացինը թրված է ծարին գոջղին եւ պիտի գդրե բոլոր այն ծարերը, որոնք բդուղ չեն դար։ Աստված երբ ստեղծեց մարդ արարածը, առաջին եւ մեծակույն շնորհքը, որ պարգևեց մարդ արարածին, ազատության շնորհքն է։ Հետևաբար մարդ արարածը գրնա ինք ընդրել, թե ուզե ապրիլ կամ ուզե մերնի։ Շատ հաճախ մեր հավատացյալներեն ոմանք չեն գիտեր ճամփան ինչ է այս կյանքի։ Հաճախ մարդիկ կհարցնեն, ինչպես աբաշխարենք, ինչպես աղոթենք։ Նույնիսկ եթե մենք չենք գիտեր աղոթել, նույնիսկ եթե մենք չենք գիտեր զղջալ եւ ետ դառնալ մեր մեղքերեն եւ մեր կյանքերը ուղղել, գպավե միայն երկու փար ուղել Աստված։ Դեր սորվեցուր ինձի, որ աղոթեմ։ Դեր սորվեցուր ինձի աբաշխարեմ, ինձի ճամփան ցույց տուր։ Տունես ճամփան եւ այդ ճամփան ես չեմ գիրել։ Ցույց տուր ինձի ճամփան եւ առաջնորդե ինձի դեպի աբաշխարություն։ Կան նաեւ ուրիշ տեսակի մեռածներ։ Կան հավատացյալներ, եւ ինչու՞ չէ նաեւ եկեղեցու ծառայողներ, կահանաներ, որոնք գաբրին քրիստոնեությունը, գոչված են քրիստոնեությունը եւ սակայն թուլությամբ գաբրին իրենց քրիստոնեությունը։ Եվ այսպիսիներու համար մեր Աստված գսե Երեմիայի մարգարեության 48-րդ գլխու 10-րդ համարի մեջ, գսե դիրոջը քորձը, թուլությամբ գադարողը անիծյալ ըլա։ Հետևաբար մենք բոլորս գոչված ենք առաքելությամբ, ըլա աշխարական եւ նա մանավանդ գրոնական կամ եկեղեցական ովևէ մեկ ծարավը։ Գոչված ենք առաքելությամբ, որպեսի մարդիկ առաջնորդենք դեպի դերոջը ճամփան։ Մարդիկ բրգելու իրենց մեղքերեն եւ իրենց մոլորություններեն։ Եվ եթե մենք այդ կորձը գադարելապես չնենք, այդ կնշանակե, թե մենք մեռած ենք։ Աստված միջակը չի սիրը։ Կամ գուզե որ դակ լան, կամ գուզե որ բալ լան, միջին եզրը չի գա, եւ անոր համար է, որ գսե, ես քաղճը, միջակը հերանես դուրս պիտի պսխեմ։ Սիրելիներ, Քրիստոսի այս հարության դորը ամբողջ մարդկության համար մեծ նշանակություն ունի։ Ան իմաստ ունի ոչ թե միայն բոլոր անոնց, որոնք ննջեցին Քրիստոսով, այլ նաև կարևորություն ունի ողջերու համար, որոնց մի քանի դեսակները նշեցին, որովհետև մենք հսկաստանանք եւ գիտնանք, թե հարությունը նույն չափով նաև մեզ մեր յուրաքանչյուրին կարևոր է։ Եվ այս մասին խորհրդակցության նյութ է այսօր, որ կհանցնեմ մեր սիրելի ուղղընթերներին։ Քննարկենք մեր անձերը եւ տեսնենք,
Արդյոք մեր հավատքը ինչ չափանիշի մեջ է։ Արդյոք մեր հավատքը ցեվագերբական հավատքն է։ Արդյոք երբ մենք դիմավորենք Քրիստոսի հարությունը մի քանի օրերի հետ, ես շնորհավորենք զիրարսելով Քրիստոս հարյավ իմերելոց, արդյոք այդ հարության Քրիստոսը, որ եկյանք, այդ հարության Քրիստոսը գա մեր կյանքի մեջ եւ մեր հոգիներու մեջ։ Մենք հարություն առած ենք մեր մեղքերու եւ մեր սայտակումներու մեջ։ Ահա ասիկ այս է գոչը այսօր, եւ մեզ մեր յուրականչյուրը պետք է փորձե իր անձը քննել, եւ եթե հարության գարիկ ունի, պետք է հարություն անել։ Իսկ եթե մնանք մեր մեղքերու մեջ, այն ժամանակ մենք կոծ քերեսմաններ ենք, միայն արդակին երևույթներով քրիստոնյա ենք, բայց մեր ներսիտին գյանք չգա, Քրիստոսը չգա, եւ այդ չէ նվադակը Քրիստոսի աշխարհ գալու։ Աստված դա որ բոլոր քրիստոնյա ժողովուրդները հարություն արդեն եւ մանավանդ մեր հայ ժողովուրդը ի Հայաստան եւ իսկյուրս աշխարհի հարություն արնեն, որպեսի դառնանք այնպես, ինչպես որ մեր Տերը ուզե, որ դառնանք։ Ամեն։